Եվրոպայում չպետք է լինեն բաժանարար գծեր, քանի որ բազմաթիվ մարտահրավերներ չեն ճանաչում պետական սահմաններ, ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Աթենքում ԵԽԽՎ խորհրդարանների նախագահների համաժողովում եվրոպական բոլոր քաղաքացիների ընդհանուր ապագան թեմայի շրջանակում ունեցած ելույթում։ Խորհրդարանի ղեկավարը ընդգծել է, մարտահրավերները պահանջում են ակտիվ համագործակցություն ազգային խորհրդարանների եւ միջազգային խորհրդարանական կազմակերպությունների միջեւ։ Եվրոպայի խորհուրդն ազդեցություն ունի ավելի քան 800 միլիոն մարդկանց կյանքի վրա։ Այսօր աշխարհը լուրջ մարտահրավերների առջև է կանգնած։ Մենք ապրում ենք մեծ ձևափոխումների ժամանակներում, որտեղ ահաբեկչությունը կարող է գերիշխել խաղաղության և անվտանգության վրա, և երբ արտաքին քաղաքականությունը կարող է ուղեկցվել անհանդուրժողականությամբ։ Խորհրդարանի ղեկավարն առանձնակի կարևորել է ժողովուրդների խաղաղ և անվտանգ միջավայրում ապրելու իրավունքի լիարժեք իրացումը։ Եվրոպական բոլոր քաղաքացիների ապագան հնարավոր է միայն խաղաղ միջավայրում։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ժողովրդների համար այն ունի հստակ իմաստ, քանի որ բազմաթիվ չլուծված խնդիրների պատճառով մենք բարդ ժամանակների միջով ենք անցնում։ Այդ համատեքստում օրենսդրի ղեկավարը անհրաժեշտ է համարել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ, համապարփակ և երկարատև կարգավորումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Ալեն Սիմոնյանն անվտանգության հարցերում կարևորել է հարևանային քաղաքականության դերակատարությունը։ Եվրոպայի կայունությունը փոխկապակցված է հարևանների անվտանգության հետ։ Մենք պատրաստ ենք աշխատել միջազգային հանրության բոլոր պատասխանատու անդամների հետ, որոնք հետաքրքրված են տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության հաստատմամբ։ Մենք կարիք ունենք միասնության, համերաշխության և գլոբալ գործընկերության համընդհանուր խնդիրների լուծման համար։ Այս ձևակերպմամբ է համաժողովում իր ելույթը եզրափակել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։